Այսօր ներդրումն է Պաշտպանության նախարարության ռազմական վերահսկողության ծառայության պետ գեներալ գնդապետ Արցախի հերոս Մովսես Հակոբյանը։ Շնորհակալություն, պարոն Հակոբյան, որ համաձայնեցիք այս հանդիպմանը գալ։ Հիմա երեք հայտարարեցիք ձեր հրաժարականի մասին, խնդրեմ, եւ հայտարարեցիք, որ առաջիկա օրերին հանդիպում կունենաք վրապամիջոցների հետ, կներկայացնեք, ասել բավականին մեծ ասելիք կա, խնդրեմ։ Շնորհակալություն, նախին պետն եմ, արդեն հրամանակալ պաշտպանության նախարարի հրամանը արդեն կա, ես ազատված եմ պաշտոնից։ Ճիշտն ասած, հրամանի դրան առանձին կանդրադառնամ, հրամանը ինչպես հրապարակվել է, չի համապատասխանում իմ զեկուցակերի էությանը, և սա առանձին թեմա, ես նախարարին խնդրել եմ, որպեսզի հրամանագարձակը այնպես ինչպես գրված է զեկուցակերի մեջ, չի համաձայնվել, ու կարծում եմ դա առանձին փորձենք շտկել, եթե ոչ կբողոքարկեք, և հրամանը կգրվի այնպես ինչպես իմ զեկուցակերի մեջ գրված է, իսկ իմ զեկուցակերի մեջ գրված է ճշմարտությունը, իմ զորացրման պատճառը։ Ինչու՞, այդպիսի որոշում կայացրեցիք։ Կանդրադառնա։ Որոշումս վաղուց եմ կայացրել, որպեսզի զորացրվեմ բանակից դեռ հոկտեմբերի 5-ին, և դրա հիմքերը եղել է, ինչու այն ժամանակ չեմ զեկուցակեր գրել զորացրելու, որովհետև հաշիվ եմ առել, որ պատերազմի ընթացքում իմ որոշումս վնասը հասցնելու զինված ուժերին, և որոշել եմ սպասել մինչև պատերազմի ավարտը, և չնայած այդ ընթացքում ես այդ որոշումը կայացրել եմ, բայց շարունակել եմ իմ հնարավորության սահմաններում աջակցել բանակին, իմ խորհուրդներով, ինչպես նաև ոչ ամիջական, այլ միջնորդների միջոցով նաև ռազմաքաղաքական իշխանությանը։ Որոշումս վերջնական կայացրել եմ Հայաստան Հանրապետության վարչապետի գիշերվա լայվից հետո, երբ կոչ արեց կռվող տղաներին վերադառնալ հրապարակ և վնգը ստացողներին իրեն խոսքերով դուրս մղել հրապարակից, և այդ պահին արդեն իմ որոշումս ես կյանքի եմ կոչել և զեկուցակեր եմ գրել բանակի զորացրվելու համար։ Ինչու այդ ընթացքում չեմ խոսացել, որտեղ զինվորականները, շատերը գիտեք, զինվորականներին առանց համապատասխան թույլտվության որևէ լրատվամիջոցի հարցազրույց տալը կամ մեկնաբանելը չի թույլատրվում, և ես այդ որոշման հեղինակներից մեկն եմ եղել, և գտնում եմ, որ դա ճիշտ է, և նաև այդ որոշման պատճառը, որը լրատվամիջոցի, որը ինֆորմացիա չեմ տրամադրել, և փորձել եմ այն ինֆորմացիան, որը նաև իմ մասից գրում է, դրան չարձանգակել, որովհետև հաշվի առնելով, որ գրված նյութերը, որոնք կան լրատվամիջոցներին, նաև ինձ համար անձնական վիրավորանք է, բայց լուրջ զսպել եմ այս բոլորը հաշվի առնելով, որ երկիրը գտնվում է պատերազմի մեջ, և իմ անձը կարևոր չէ այդ տեսակետից։ Ինչի եմ ուզել հարցազրույց տալ, որտեղ այս բոլոր 44 օրվա ընթացքում սուտը, ստի տարածումը ոչ թե օգուտ է բերել մեր երկրին, այլ քայքայել է, և մեր երկիրը տարել ավելի խոր ճգնաժամի առաջ։ Ես իմ խոսակցությունս հիմնականում լինելու է զինվորական, խնդրում եմ իսկներեք, հետագայում նաև ես որևէ այդպիսի ոչ զինվորական հարցերի չեմ պատասխանելու, որտեղ սրանով ես ուզում եմ ոչ թե մեղավորնել փնտրել, և մեղավորներ պարզել, ես ուզում եմ մեր երկրի կայնածը ճգնաժամի առաջ մենք
հաշվի առնելով իմ պաշտոնը եւ իմ հնարավորությունը, որ չեմ կարողացել ազդել, եւ երկրում ստեղծված իրավիճակը, որ ինչպես երկրի վարչապետը, նաեւ բավականին մեծ քանակությամբ իշխանավորներ երկիրը ղեկավարում են Facebook-յան դիտում, փորձել եմ այս միջոցով ազդել հասարակության եւ ղեկավարության իմ խոսքս հասնել նրանց, ովքեր զբաղվում են երկրի կարևորագույն խնդիրներով։ Զինված ուժերում կա ինֆորմացիոն կենտրոն, որը խնդիրներից մեկն է հակառակորդին մոլորուսան մեջ մտցնելը, այսինքն սուտ ինֆորմացիա տարածել։ Բայց այնտեղ կա մի չափանիշ, որ սուտը չպտի գերազանցի իրականության 30%։ Մեր սուտը գերազանցել է 100%։ 100% սուտը, որը մեկի մոտ ընկալելի չի։ Պիտի ժոգես այն կարևորը, որը չպտի ասես, ինֆորմացիան պիտի տրվի այն չափով, որ համապատասխան է իրականությանը, և մի 30%-ով դեզինֆորմացիա, որը հակառակորդին կշեղի բուն էությունից։ Մենք իրականացել ենք 100%-ով սուտ, և դրանից ածնում այն բոլոր հարցերը, որ հասարակությունը, կռված տղաները, թե զինվորները, թե զորահավաքի մասնակիցները, թե պայմանագրայինները, չհասկանալով, որ ինչու այսպես։ Մի մասը գտնում է, որ մենք հաղթում ենք պատերազմը կայունեցրին, մի մասը գտնում է, որ մենք պետք է կայունեցնենք պատերազմը, և այսպես շարունակ։ Ես այստեղից նաև այսօր վերադարձած մեր մարտական ընկերները, ովքեր եղել են կամավոր, ովքեր զորավակի պլանով են ներկայացել, ովքեր պատերազմել են, պատերապայմանագրային մեր զինծառայողները, հարցազրույցներ են տալիս, որը իրենց չի վերաբերում։ Եվ զինվորը սկսում է քննարկել գլխավոր շտաբի պետի որոշումները։ Եվ դրան մեծ աջակցություն եք ցուցաբերում դուք ձեր հարցերով։ Իմ խնդրանքս այսուհետ, որպեսզի լրատվամիջոցները հարցեր ուղղեն մարդկանց այնպիսին, որոնք իրենք ունակ են պատասխանելու, որոնք իրենց կարան պատասխանել։ Որոշակի ուղղությունները ես ձեզ ցույց տամ։ Զինվորին կարելի է հարց տված իրեն խրամատի և իրեն խրամատի առաջ կատարվող իրադարձությունների մասին։ Տասակի հրամանատարի մոտ 500 մետր բնագծի և իր առջև կատարվող իրադարձությունները, Վաշտի հրամանատարի մի քիչ ավելի մեծ։ Եվ այսպիսի գնահատականները, երբ որ դուք ձեր հարցերով ուղղում ենք այն տղաներին, որոնք իրենց կյանքն են դրել զոհասեղանին, և իրավունք ունեն պահանջելու, օգուտ չի բերում։ Ավելին ասեմ, այն մարդիկ, ովքեր կռվել են, չեն խոսում, որտեղ խոսելու ժամանակ չեն ունեցել։ Մի լավ լուսանկար կա, չգիտեմ, որ լրատվամիջոցներ արել, կարծեմ հետքն արել։ Մեր զոհված զինծառայողը հրետանավորը, որը մի ձեռքին հարանոթի ձկանն է, մյուս ձեռքին հաց, կռվում են այդպես և սլվում են այդպես պատերազմում։ Այն նկարները, որը ցուցադրում են պարկած և ամեն ինչ ուտելիքը կա, դա պատերազմի դաշտ չի, դա խորք է, անտառներ են, որտեղ պատերազմը շատ հեռու է։ Օրինակը նա է, կռվելու ձևը և սնվելու ձևը, պատերազմում այդպես են սնում։ Եթե իհարկե պատերազմը չի լինում, հնարավորություն ունենում ուտել, իսկ այս պարագայում այդ հավաքված սննդի կազմակերպումը նաև հանցագործություն է, որտեղ բոլորին հրահանգ տված է, որ 2-3 հոգուց ավել մարդ միտեղ չպիտի կոտակվի, որտեղ մեր հնարավորությունը օդում
լուրջ պրոբլեմատիկ է եղել։ Ընդհանրապես ասում եմ, որ սա լուսաբանման համար ձեզ իմանաք։ Եվ այսօր ես կխնդրեմ, որպեսզի մարդկանց, եթե հրավիրում եք հարցազրույցի, ես կանդրադառնամ, ինչու հասանք այս օրին։ Որտեղ լրատվամիջոցները զինվորական հարցերով հրավիրում են մարդկանց հարցազրույցներին, ովքեր բանակում չեն ծառայել, ովքեր բանակը պատկերացնում են իրենց ունեցած հնարավորություններից եւ բանակի կառուցվածքին, չգիտեմ, գործնեության ընդհանրապես կապ չունեն եւ սկսում են բանակի մասին խոսել, նաեւ նախաձեռնություններ ներկայացնել բանակի բարեփոխումների մասին, որը հետագայում բերում են մեզ տա եւ ցավոք այդպիսի խոսակցությունները բոլորը զինվորի կյանքը լավացնել, չգիտեմ, հեշտացնել, այդպիսին է ուղված։ Բանակը այդպիսի կարոշ չի, բանակում պիտի քրտնես, տանջվես, որպեսզի կարողանաս հաղթանակ կերտես, որպեսզի չզովես։ Բանակը հաղթելու արվեստ է սովորեցնում, ոչ ծնվելու, ոչ լավ ապրելու։ Եվ ուզում եմ նաև, որպեսզի քաղաքական գործիչների որոշ մարդկանց արտահայտությունները, որ բանակում գիտելիք այնքան կարևոր չէ, ունակությունները, չգիտեմ, հաշում են, որ կարելի է 20 հոգով հավաքված եւ ջոկատ կազմած գնացած հաղթած, ուզեմ փարատել այդպիսի մտածելակերպը, որ այդպես չի ստացվում։ Բանակի կռվել է ձևը, թող գոհաբանություն չնի, կոչում է արվեստ, արհեշ չի կոչում, արվեստ է կոչում, կռվելը արվեստ է։ Եվ բանակի որոշակի պաշտոն զբաղեցնելու համար մարդ առվազը ըստ հերթականության մի քանի պաշտոններ է զբաղեցնում, եւ այդ բոլոր պաշտոններում պիտի կարողանա ինքը իրեն ցուցաբերել առավելագույնս, եւ այդ առավելագույնը ցուցաբերելու ընթացքում ընդունում են լավագույնների նշանակում, եւ այդ ընթացքում ինքը ամեն տարվա պատրաստության նայած իշ մակարդակի հրամանատար է, նաև կա ամեն ամսվա պատրաստությունից բացի պիտի ավարտել, օրինակ, բարձր պաշտոն զբաղեցնել 2 հատ ակադեմիա, նոր կարողանա այդ արվեստին թերապետի։ Եվ փողոցից հավաքված բարի կամքով ես բոլոր տղաներին հարգում եմ, որտեղ իրենք գնում են իրենց գիտելիքների, իրենց հնարավորությունների սահմաններում, պատրաստ են իրենց կյանքը զոհաբերելու, բայց չեն կարող ունենալ այդ ունակությունները, որ պատերազմը հաղթեն։ Երևի լրատվամիջոցները, ովքեր առաջին գործում եղել են, բոլորը տեսել են անհատվածները, որտեղ կար կանոնավոր զինված ուժեր, անտեղ նահանջները եղել կամ չեն եղել, կամ եղել են շատ քիչ։ Եթե ավարտեցի, քա՞, չէ, ոչ, բան ունեմ ասելու։ Ագին, բա որպեսզի հարցեր հետո չտակ, փորձեմ ձեր բոլոր հարցերը կարողում եմ, փորձում եմ բոլորին միանգամից պատասխանեմ, որպեսզի լի հարցեր չտակ։ Եվ մի կանդրադառնամ այն պրոբլեմներին, ինչի մենք ինչու էսպես ստացվեց, պարտվեցինք, բարերը պիտի ինչեցնես իրենց անուններով։ Այստեղ եւս սուտ ինֆորմացիա տարածելը մեզ օգուտ չի բերում, պարտությունը դա կործանում չի, պարտությունը նոր հաղթանակ կերտելու հնարավորություն է, միայն ու միայն դա պիտի գնահատես եւ այդտեղից ճիշտ հետեւություններ կատարես։ Սա է հաջորդ փուլի հարցերը, որ ուզում եմ ես ձեզ անդրադառնալ։ Ինչն է պատճառները։
Առաջին մեծ պատճառը ղեկավարումն է։ Զինված ուժերի խաղ պայմաններից պատերազմը բերելու ընթացքում և պատերազմի ընթացքում ղեկավարում։ Եվ մեր բոլոր անհաջողությունները սկսել է զինված ուժերի նախապատրաստումը պատերազմին։ Այն տվյալները, որ ես կներկայացնեմ, ներկայացնեմ տարեթվերով, զերծ մնալով նախկին և ներկա պաշտոնյաներ հնչեցնելուց, որտեղ ինձ այդ բառը անընդհատ վիրավորում է։ Մի պարզ պատճառ կարամ ասեմ, այդ տեմպով շարունակելու մենք ասելու ենք, որ այս իշխանության, չգիտեմ, նախկին կամ ներկա իշխանության ժամանակ այս մարդը ծնվել է, ուրեմն կամ պիտանի է, կամ անպիտանի է, կամ այս ծառը տնկվել է, սրա հովը լավ չի կամ լավը, դրա համար ամեն ինչ պիտի դնես թվերով և ինչ է կատարվել բանակում։ Առաջինը, երբ որ ես ազատվել եմ գլխավոր շտաբի պաշտոնից, ես հեշտությամբ չեմ ազատվել այդ պաշտոնից, որովհետև վարչապետը իրավասու չի ինձ ազատելու այդ պաշտոնից։ Եվ այդպիսի որոշում կայացրել է, ես ասել եմ, եթե հրամանը գրեք, ես բողոքարկելու եմ, պիտի հիմնավորեք ինչ էիք ինձ հանում, որովհետև գլխավոր շտաբետին հանելու պաշտոնից հիմքերը պիտի լինի, դա նախարար չի, վարչապետ չի, գլխավոր շտաբետի պաշտոնը ավելի լուրջ պաշտոն է, կարող է որևէ քաղաքական պաշտոնի այսօր այս պահին վիրավորված։ Այդպես եմ գտնում, որտեղ ես այդպիսի զինվորական եմ, ես քաղաքական գործիչ չեմ։ Հիմնավորում եմ պահանջել վարչապետից ինձ պաշտոնից ազատելու համար։ Այդ հիմնավորումը տևել է 5 օր, 5 օր անընդհատ ես մտել եմ վարչապետի մոտ և պահանջել եմ հիմնավորում, եթե չէ, ապա ես ազատման դիմում չեմ գրելու, ինչպես մնացած բոլոր նախարարները, և եթե գիտեք, ես դիմում չեմ գրել ազատման։ Հիմնավորումը բերել է, ես այդ հիմնավորումը չեմ հնչեցնի, որը ինձ բավարարել է, և ասել եմ, իրավունք ունեք հրաման գրեք, ես չեմ բողոքարկել։ Նաև առաջարկել եմ պաշտոնյա, ով կարող է ինձ փոխարինի։ Եվ պատրաստ եմ եղել այդ պաշտոնյանի կողքին կաղնելու։ Ես չեմ ակնկալել, որ վարչապետ ինձ պետի խորհրդակցի, բայց կառավարության նիստում հայտարել է, որ այսօր ինձ ազատել է պաշտոնի, նշանակել է այլ պաշտոնի, նոր գլխավոր շտաբետի հետ ինձ հետ կքննարկի և կնշանակի, բայց այդպիսի զրույց մեր մեջ չի եղել։ Ես հասկացել եմ, որ վարչապետը այդքան գորված զրույցներից հետո հասկացել է ինձ, և երբ երեկոյան ես այդ օրը խնդիր կար 5-րդ բանակային կորպուսի Նախճևանյան ուղղությունում գնացել եմ այնտեղ պարզաբանելու, մինչև վերադառնալս իմացա, որ գլխավոր շտաբետ է նշանակվել, ես պիտի ժամի 7-ին մտնեի իրեն մոտ զեկուցեի այդ իրավիճակի մասին, երբ որ իմացա ով է նշանակել, այսպիսի արտահայտություն եմ արել, որ ինքը չի կարա հերքի։ Դուք նշանակել եք զինված ուժերի գլխավոր շտաբետին ամենից անպատրաստ գեներալին։ Արտակ Դավթյանի մասին է խոսքը։ Այո։ Նա արդեն կարևոր չէ։ Իմ առաջարկածս այսօր գլխավոր շտաբետ։ Այսինքն վարչապետը սուտ էր խոսել, իբրև թե ձեզ հետ քննարկի, բայց մինչև քննարկելը նշանակեց։ Սուտ չխոսացել։ Այդպիսի պայմանավորվածություն չի եղել։ Ինքը ընդամենը կառավարության նիստում այդպես արտահայտություն արել է։ Եվ այդ օրվանից սկսել է բանակի քանդման գործընթացը։ Հիմա ես կոնկրետ փաստերով կբերեմ։ Որտև հարց եք տալու, սա դավաճանություն է, որ դավաճանություն չէ, անգարագիտություն է, և պատերազմի արվեստին չտիրապետելն է,
Եվ ղեկավարման համակարգին չտիրապետել եմ։ Ինչ իրականացրել։ Մի այսօր բոլոր ովքեր կարվել են, տեսել են պրոբլեմները որտեղ են։ Ես ինչի եմ այդպես իրավունք ունեմ արտահայտելու, որովհետև գրավոր փաստաթուղթ ունեմ վարշապետի սեղանին դրած, որտեղ այս պրոբլեմները, որոնք ես հնչեցնելու եմ, բոլորը իր մոտ կա, գրված համարով, ելքի և մուտքի համարով, որը ոչ սասման ենթակա չէ։ Երկու տարի առաջ եք դրանք ներկայացրել։ Ոչ, երբ որ ես դրա մասին իմացել եմ, իսկ դա արել են իզնից ծածուկ, որտեղ գիտեմ, որ եթե ես իմանայի դրա վրա ազդելու է իմ ունեցած հնարավորությունը, ես առազմական խորհրդի անդամ եմ, կոլեգիայի անդամ եմ, եւ այդ իրավունք ունեմ, ես դա բացատրել եմ իմ ստուգումների ընթացքում։ Ինչ է կատարել։ Մի մարդ, որը գտնում է, երկիր գտնում է պատերազմական իրավիճակում, զինված ուժերի բարեփոխումների պլան ունի, որը կազմված է միսակ միջոցառումների զարգացման պլանը կոչվում։ Ես սպառազինության ռազմական տեխնիկայի արդիականացման պլան ունի, երկուսը զուգահեռ, որը կազմվել է 18-23 թվականի համար իմ եղած գլխավոր շտաբի ժամանակ, այնուհետև նոր գլխավոր շտաբի և նոր պաշտպանության նախարարը փոփոխություններ է մտցրել դրա մեջ։ Հիմա ես կանդրադառնամ մի փուլին, որը կոչվում է զինված ուժերի կատարելագործման պլան, որի մեջ նաև ներառում է զինված ուժերի օպտիմալացում։ Օպտիմալացում բառը դա կրճատում չի, խնդրում եմ ճիշտ հասկանալ, որոնց մի մասը ես կատարել եմ իմ ծառայության ժամանակ, մի մասը դեռևս պիտի կատարվի։ Եվ այդ պլանը ենթարկվել է փոփոխության, հակառակ ուղղությամբ, այն, որ մենք ես իրականացնում եմ զինված ուժերի ղեկավար կազմը, առանձնապես օպերատիվ օղակ, ես կբացատրեմ ձեզ համար մի քիչ հասկանալի չի ինչ նշանակում օպերատիվ օղակ և ինչ է մարտավարական օղակ։ Մարտավարական օղակը դա կռվողներն են, օպերատիվ օղակները թուղթ սարքողներն են, թուղթ գրողներն են, որոշումներ կայացնողները, կարգադրություններ պատրաստողը, ապահովման իրականացնող օպերատիվ բարձր օղակ։ Եվ այդ պլանի մեջ գրված է եղել այդ կառույցները կրճատել, ավելացնել մարտավարական օղակում, որտեղ մարդիկ անհրաժեշտ են կռվելու համար։ Փոխվել է ուղիղ հակառակ, մարտավարական օղակի կրճատվելը, օպերատիվ օղակը ավելացրել։ Ես փաստեր կբերեմ, որոնք անհերքելի են։ Գլխավոր շտաբի և պաշտպանության նախարարության կառույցը համարյա կրկնապատվել է, նու կոնկրետ որպես է, թիվասեմ 95%-ով ավելացել է բարեփոխման ընթացքում։ Նոր պաշտպան, ինչ օպերատիվ օղակի, գլխավոր շտաբի և պաշտպանության նախարարության ազնակազմի թվականակը ավելացրել է 95%-ով, համարյա կրկնապատվել է։ Այո, հրամանը շատ վատ հրամանը, համար, որը ձեզ բոլորիդ անընդհատ մի բան է, 0030, բանը, մարդի մեկի հրամանը որ նա եղել, 00, սա էլ է, 0038, մի 0 ավել է առաջ, ոտը սա հուջ գաղթի հրամանը եղել, 0038, մի 0 ավել է մի հրամանից, դրան փոխարեն, կրճատվել են մարտավարական օղակից, սկսած վաշտից ավարտված գնդերով, կրճատել են 5 գունդ։ Ես շատ ներողություն խնդրում, շեդեք չեմ թող։ Դու այդպիսի հարցեր չգիտես, դրա համար հարցրի, թե քեզ պետք է քեզ քեզանակը պարզաբանեմ, շդակաբար բան չկա, հասկացողություն չկա այդպիսի բանակ։ Ես 5 գունդ որ ասեցի, բանը 5 օրի մեջ նույնն է, կրճատվել է 5 հատ գունդ, որտեղ կար ամբողջ սպայական կազմը իրեն հրետանով, իրեն կապի միջոցներով,
իրեն ամեն ինչով, բացի զինվորներից, որտեղ մեր զինվորների քանակը քիչ էր եւ չի բավարարում ամենտեղ զինվոր բար։ Մենք օպտիմալացման շրջանակներում մեր զինվորներն ընտարակ այնտեղ, որտեղ ավելի կարևոր են կոնկրետ պաշտպանության բանակ։ Եվ այդ զորամասերը պիտի պատերազմի ժամանակ լրահամալրվեին, ներդաշնակվեին եւ փոխարինեին այն զորամասերին, ովքեր մի մասը պիտի կոնկրետ երկրորդ էշելոնում խնդիր ուներ, երկրորդ էշելոնը առաջին կայնա զորամասերի թիկունքում 4 կիլոմետր խորության վրա է։ Մի մասը ուներ որպես ռեզերվ հանկարծակի ստացված խնդիրները, եթե հակառակորդը մեկ ուրիշ տեղով է մխրճվել, այդ մխրճումները փակելու եւ կանգնեցնելու։ Դրանից զատ բոլոր պաշտպանական շրջաններում Արցախի հետ վերաբերում, որ պիտի ձևավորեն եւս մեկ գումարտակ, կրճատվել են։ Դրանից ներքև սկզբում մեկ վաշտերա կրճատվել, այնուհետև պատմամ վերնացել դասակների, մի դասակ է կրճատվել բոլոր վաշտերում։ Եվ ասպես շարունակ, որը բերել է ասորվա պատերազմի իրավիճակին, եւ այդ բոլոր հաշվարկները ես մարգարե չեմ, եւ որը մեկը վարգարե չի, որ կարողանա կռահել, որ հակառակորդը այսպես է հարձակվելու, բայց բոլոր դեպքերում հաշվարկները պիտի կատարես վատագույնի դեպքում։ Եվ ինչ ունենակ, ես ուզում եմ կապեմ այսօրվա մեր ստեղծված իրավիճակով։ Եվ ես մի կարևոր հարց անդրադառնամ, հետո կանդրադառնամ այս մարտավարությունը, ինչու մենք այսպես, մեր մոտ այսպես ստացվեց։ Մեր զինված ուժերի քանակը պատերազմի ժամանակ եւ խաղաղ պայմաններում տարբեր է։ Եվ մեկ զինված ուժերը նաև պատերազմը վարում է ոչ թե առկա ուժերը միջոցներով, այլ նաև լրահամալրում եւ զորահամալրում իրականացրել։ Որպեսզի ձեզ համար պարզին ինչ է լրահամալրումը, ինչ է զորահամալրումը, լրահամալրումը այսօր առկա զորամասերի թափուր պաշտոնների համալրումն է, որոնց համար ժամանակ պետք չի ներդաշնակման, այսինքն իրենք առաջին օրից գալիս են, առաջին օրից կարան մտնեն պատերազմի մեջ, որտեղ անտեղ պիտի ասեմ, նաև ջոկում է կրճատվել 11 հոգին սարքել 9-ը։ Պատերազմի ժամանակ մեր ջոկերը եղել է 11, սարքվել է 9-ը։ Եվ այս համալրված ստորաբաժին, քանի որ դա հիմնական մասը լինում է ջոկերի 7, 8 հոգի եւ 2 հոգի ավելանալով, այս ստորաբաժանման մարտունակությունը չի ունենում։ Վաշտի մարտունակությունը չի ունենում, որտեղ հիմնական մասը կռվող է։ Դուք բոլորդ երևի համոզվել եք, որ զինվորները կռվող են։ Դանրանից չէ, որ իրենք ջահել են, բայց ջահելը շատ կապ ունի, բայց ջահելների շատ կապ ունի։ Դանրանից չէ, որ իրենք բանակում են, չգիտեմ, դանրանից, որ իրենք պատրաստվում են դրան, ներդաշնակված են։ Եվ կա զորը համալրում, որը որոշակի ժամանակ է պահանջում, գումարտակները մինչև 5 օր ժամանակ է պետք, որպեսզի իրենք սովորեն պատերազմի ներդաշնակվեն, եւ գնդերի համար նախատեսված է 7 օր, որպեսզի ներդաշնակը մարդիկ իրար ճանաչեն։ Երևի ես բոլոր ռեպորտաժները ես նայում եմ, դա եք տեսնում, որ մարդիկ իրար չեն ճանաչում, բայց միասին գնում են կռվի։ Այդ ժամանակը դրա համար է տված, որ որոշակի զինվորական գործը իրենց հիշեցնելու, մարզելու համար։ Եվ մեր զորավակը չի կատարվել։ Դրան պատասխանատուն երկրի ղեկավարն է պաշտպանության նախարարը, զինվորական կոմիսարիատը եւ տարածքային կառավարման նախարարը, ոչ գլխավոր շտաբկետը։ Ամսի 30-ի դուրսամ Արցախի հանրապետության իր լրահամալրման պլանը իրականացրել 78%-ը, Հայաստանի հանրապետությունը իրականացրել 52%-ը։ Եվ այստեղից ծնվել է մեր բոլոր, բայց դա պիտի իրականացնենք 40 ժամվա ընթացքում։ Ես ասում եմ 5-րդ օրն այդպես է, 2-րդ օր ավելի ցածր ա եղել համալրման տոկոս,
Եվ այստեղ եւս մի հանցագործություն է կատարվել, որ երկրի ղեկավարը կաղնեցրել նրա համալուրում, իսկ շատ բարդ գործընթաց է։ Բանակի բոլոր գործընթացներից ամենից բարդը դա է։ Եվ այդ ասեմ, որ ամենից երկրորդ տեղ զբաղեցող բարդ գործընթացից 3 անգամ սա բարդ գործընթաց է, որի համար պետության ջանքերն է պահանջում բոլորիս այնտեղ իրականացնելու։ Այստեղ ազնի պիտի լինեք, որ եթե քաղաքական իշխանությանը մեղադրում եք սրա համար, նաև զինվորականներն ունեն որոշակի սխալներ, եւ սխալների մի մասը օբյեկտիվ է, մի մասը սուբյեկտիվ։ Օբյեկտիվը այն է, որ այդտեղ որտեղ որ պիտի իրականացան լրահամալարում, հակառակորդի կողմից իրականացվել է լուրջ հրետարակոծման, եւ անօթաչու շոխսարքերը չեն թույլատրել այդ ազնակազմի ուտման կետեր ամբողջությամբ բացազատվել եւ լիարժեք կատարել։ Եվ այստեղ հրամանատարին արագ պիտի որոշում կայացնեն եւ կետերը փոխեն եւ համալարման ձևը փոխեն։ Մի անդրադառնամ, ինչ սխալը թուդը, երկրի վարչապետը հրաման է արձակում կանգնեցնել նրա համալուրումը եւ կամավորականներին ուղարկել առաջնագիծ։ Իրականացել ամսի 3-րդ օրը։ Պատերազմի 3-րդ օրը։ Ինչ հիմնավորվածի որոշում կայացրել, թե բացատրություն չէ։ Ես վարչապետի որոշման հիմնավորումները ինչ չեն զեկուցում։ Չեն կարա հերքեն, որտեղ պաշտոնատար անձիկ ովքեր պատասխանատու են այդ գործընթացի համար, որը գիտեն, որ գալու ժամանակ եւ սրա համար պատասխան պիտի տան այդ գործառույթը իրականացնելու համար, լապիսանը ոնց է հայտնի։ Ձայնագրել են։ Ձայնագրել են։ Խոսակցությունը թե հրաման։ Խոսակցությունը ձայնագրել։ Խոսակցությունը, կա, այսինքն դա։ Այո։ Եվ ի՞նչ եք ունեցել մենք արդյունքում։ Ես անտեղ այդ պայն Արցախում էի առաջին օրվանից, կամավորական ջոկատների գալիս են, որոնց փայլուն տղեկ են, որոնց բոլորին պիտի հարգեք, պատվեք։ Գալիս են անտեղ, որևէ սպառազինություն, որևէ հանդերձանք չունեն։ Զորամասերում դրանց համար նախատեսված որևէ սպառազինություն եւ հանդերձանք չկա։ Նախատեսված է միայն ու միայն իրեն համապատասխան զորավարքի լրահամալարման համար։ Գալիս են, այստեղ արդեն չեմ գովաբանելու իրենց, երկրի նախագահի մոտ մեկ կամավորականների մի ժամ, երկու ժամ պատմում են իրենց հայրենասիրության մասին։ Նախագահն ուղղորդում է բանակի հրամանատարի մոտ, գնում են այդքան զբաղեցնում բանակի հրամանատարին, ինչքան իրենք հայրենասեր են եւ ինչի համար են եկել։ Բանակի հրամանատարը պիտի մտածի, նոր որոշում կայացե, որտեղից ինչ հանի, բերի դրանց հագցնի, սպառազինի եւ ուղարկի։ Ինչ որ մի ձեւի հարցը լուծում են։ Ժողատների մի մասն ասում են, դուք պիտի գնաք 9-րդ պաշտպանակասման, չէ, մենք այդտեղ չէ գնում կռվում, մենք գնում ենք Ասկերան կռվենք։ Մեզ Ասկերանում զորք պետք չի։ Մի ձևի ուղարկում ես մարդ, որը չունի կապի համակարգ գործող կռվող ազնակազմի հետ, ներդաշնակված չէ, ինչպես նա պիտի կռվի։ Եվ պատճառը առաջին իսկ մարտի ժամանակ այդ մարտի մի մասը կոտորվում է մարտի դաշտում, մի մասը խուճապար փախչում է։ Հիմա ես թիվ կընսեցնեմ, որը ձեզ կսարսափեցնի։ 5-րդ օրը Արցախում արդեն 1500 հոգի մարդ ունեիք փախած, որոնք իզոլացվել են տարբերտեղ, որ չվերադառնան Հայաստան եւ խուճապ չառաջացնեն։ Եվ այդքան մարդկանց վրա մարդ է նշանակվել զորքից կտրվել, որպեսզի դրանց պահեն։ Դրանց կերակրվել է բանակի զինվորների սննդով,
Եվ մեր հարգարժան գեներալ գնդապետ Սերյան Օհանյանը, չգիտեմ, գնդապետ Բալասանյանը, գեներալ Ալեքսանյանը եւ տարբեր զինվորակներ բացատրական աշխատանքներ են դրանց հետ տարել, որպեսզի մի մասին հետ վերադարձնենք բանակի շարքերը։ Ոչ։ Ասեմ ձեր, ասենք դուք ազատություն ռադիոկայանն եք, դուք ավելի լավ այս հաշտակ, որտեղ ձեր ռադիոկայանը աս տարիների ընթացքում մեր երկրի համար քայքայիչ գործունեություն է իրականացրել։ Խնդրեմ, ինձ համար տարբերություն կա, որտեղ ես գտնում եմ, որ ձեր ռադիոկայանը իր ես հասցել եմ, դուք չեք գրանցել։ Դա չեք հնչացրել, իմ ուրիշները կհնչացնեն։ Նաև ձեր ռադիոկայանի ինձից հարցազրույց վերցնող եմ, ասեմ, որ ձեր հարցազրույց չեմ տալիս, որտեղ ձեր գործունեությունը քայքայի չէ մեր երկրի համար։ Եվ խնդրում եմ այլևս հարց չտաք, ինձ չընդդատեք։ Ովքեր են եղել փախազները։ Փախազների մի մասը սկիզբը դրել են կամավորականները, իսկ անտեղ չես կարա տարբերես կամավորականը եւ գցագրված ազնակազմը։ Դրան միացրվել են գցագրված ազնակազմը եւ պատերազմի ժամանակ հրամանատարը նայում է դեպի առաջ, ոչ դեպի թիկունք։ Եվ պարզել այդ պահին, ով ում հարցում ես բոլորը կամավորականները, բացես ինքս վստահ եմ, որ դրա մի մասը, մի գուցե նաև մեծ մասը ոչ կամավորականներն են։ Օգտվելով այդ խառնաշփոթից նաև իրենք են այդպեսին իրականացրել։ Եվ ինչու մենք որտեղ նայեք ըստ ուղղությունները, որտեղ մենք անհաջողություններ ունեցանք։ Որտեղ հասկանանք, սա ես ասում եմ ոչ թե ձեզ համար, դուք պրոստ կլուսաբան եք, մեկա դու սա չեք հասկանա, բայց ում որ պետք է նրանք կհասկանան։ Որտեղ մենք ունեցանք անհաջողություն։ Աշթևում եւ Զախթևում։ Ինչու։ Եթե վերցնում եք այս հարցերը հնչեցնում եմ, որովհետև այս պլանն այն ինչ որ ես այդ գաղտնիությունը բացում, այլևս չի գործել, որովհետև ինքը գաղտնիության բանը կորցրել է։ Ժամկետայնությունը ոչ, ասենք արդիականությունը կորցրել է, որովհետև իրավիճակը լրիվ արդեն ուրիշ ձևի է։ Ղարաբաղի պաշտպանության բանակի լրահամալուրումը իրականացնում է պաշտպանական շրջանի շրջանները ըստ իրենց ուղղության զորամասերի, ընդ որում այնպես է բաժանված, որպեսզի գցագրված ազնակազմի 50% լինի Հայաստանի Հանրապետությունից, 50% Արցախից, որպեսզի չստացի միտեղ ամբողջությամբ Հայաստանի Հանրապետությունից գցագրված ազնակազմը, միտեղ Ղարաբաղ։ Եվ որտեղ է պրոբլեմը ունեցել, ունեցել եք Աշթևում, որտեղ բնակություն չունեք, եւ ունեցել եք Զախթևում, որտեղ բնակություն չունեք, ասիկս նվազ են բնակություն։ Ովքեր պիտի համալարեն այս զորամասերը։ Ղարաբաղի հատվածը Ստեփանակերտը, որը ամսի 30-ը դրությամբ լրահամալորումը իրականացրած է եղել ընդամենը 32%, ընդհանուր եթե Ղարաբաղը 72% է եղել համալորումը իրականացրած, Ստեփանակերտ քաղաքը իրականացրած 32%։ Եվ մնացածը Հայաստանի հատվածից, որը եւս համալրված չի եղել։ Եվ զինվորները, եթե նայում եք, մինչև 3-րդ օրը մեկ որևէ միտը զիջում չեք ունեցել։ Բանակը, որը կանած աղել առաջին գծում, մինչև վերջ, մինչև զորամրյան ստորաբաժանումը մարտունակությունը կորցնելը դուրս չեն եկել իրենց խրամատից։ Ուղակի բարերով ասած, իրենք մարտնչել են մինչև վերջ այդ բանակցում։ Եվ չենք ունեցել մարդիկ, ովքեր պիտի լրահամալերները ստեղերը, չենք ունեցել ստորաբաժաններ, որոնք պիտի գան իրենց փոխարինեին, եւ հակառակորդը մխրճվել է։ Եվ ասպես շարունակ։ Իմ ես անդրադարձա մի պրոբլեմին, ինչ ա բերել լրահամալերումը մեզ։ Ասիք լրահամալերում չկատարել ինչ ա բերել մեզ։ Հաջորդ հարցը սպառազինության ռազմական տեխնիկայի ձեռքբերման պլանն է։ Սա էլ է գաղտնիություն պարունակում, բայց քանի որ արդեն ինքը
փոխվելու է, այդ գաղտնիությունը նպատակարմար չի։ Ես ասացի զարգացման պլանները երբ հակազմել եւ որդ 16 թվականի պատերազմից հետո ռազմաքաղաքական ղեկավարությունը արդեն որոշել է, որ պատերազմը նոր ձևի է լինելու։ Եվ սկսվել է զինված ուժերի զարգացման պլանը, որը կապակցած է միջոցառումներից եւ սպառազինության ռազմական տեխնիկայի ձեռքբերման միջոցառումների պլանից։ Մասնավես թվականին արդեն կազմել է պլան սպառազինության ռազմական տեխնիկայի ձեռքբերման համար։ Ես այն ժամանակ կար ժամկետում նախանշանակվել եմ պաշտպանության նախարարի տեղակալ դեպարտամենտի պետ։ Եվ այդ բոլոր պայմանագրերը ես եմ կնքել, որով սպառազինվել է մեր բանակը ըստ բանը։ Ինչ է ձեռքբերվել։ Սմերջ կայաններ, տորեր, Իգլաես եւ վերբաններ, նու շատ եք շփվել, չբացեմ, չէ՞ դրանք ինչեր են։ Դրանք այն զենքերը, որը այս պատերազմում կռվել է։ Այս պատերազմում ովքեր խոցում են իրականացել։ 16-ին ձեռքբերված։ 16-ին որոշում կայա պայմանագրերը կնքվել է 16-ին, դրանք ձեռքբերել մի մասը, ձեռքբերել բոլոր 17 թվականից։ Թվական բացառությամբ տորը մի մասը ղեկավարման համակարգը ձեռքբերել 18 թվականին, բայց այն ժամանակ ես եմ եղել գլխավոր շտաբպետ։ Ձեռքբերել մեծ քանակությամբ նռնականներ, կորդեր, քննիրադրվել մեծ քանակությամբ հրետանային հրթիռներ ձեռքբերելու։ Ինչ է պլանավորված եղել 17 թվականի պլանը, որը պիտի ձեռքբերի 18 թվականին։ Պլանը կա, եւս չեն կարա ջնջեն դա։ Այսինքն 18-22 թվականի զարգացման պլանը։ Եվս երկու դիվիզիոն տոր, ընդ որում մեկը 18 թվականին եւ դրա գումարը 10% կանխավճարը արդեն մուծված է եղել։ 17-ին կամ 18-ին։ Արդեն երկրորդ դիվիզիոնի համար եւ մեկը 19-ի թվին ընդ որում այդ պլանը վերացական չի եղել։ Այդ պլանը գրված է, գումարը որտեղից է վերցվում։ Գումարների կար արդեն ամբողջությամբ, դա ցանկությունների պլան չի եղել։ Պիտի ձեր բերել եւս մեկ դիվիզիոն Սմերջ իրեն մարտալարա կազմով, պիտի կատարելա գործել մեր Իսկանդերի համակարգը, պիտի ձեր բերել կորնետներ եւ մեծ քանակությամբ զինամթեր։ Փոխել են պլանը, 18 թվականի գործող պլանը փոխել են։ Ինչ են ձեր բերել։ Su-30SM, Zu-23-22 եւ հետագայում նաեւ ասաններ։ Հիմա հարցեր եք, քանի՞ս նա դրանից կրակել։ Ոչ մեկը։ Ինչ։ Ոչ։ Ոչ, ըստ ինձ չեմ կարա դրան ասել։ Ձերք եմ բերել, որովհետև չեմ պատկերացել պատերազմը ինչա։ Որովհետև չեն իմացել, որ դա ինչա։ Ինչի համար են ձերբեր։ Ես սա էլ չեմ կարա հերքեմ։ Որովհետև ես երկրի ղեկավարի վարչապետին անձամբ իրեն կաբինետում նստած իրեն ասել եմ, Su-30-ները բերել են, ձերք են բերել պայմանագրի, ես իմացել եմ, որ արդեն պայմանագրի կնքված է, բայց դրանից հետո ես իրեն ասել եմ, չի կարա բարերը հերքի, որ սրա համար հանցագործություն եք կատարելու եւ սրա համար պատասխան եք տալու։ Պատասխան եղավ վարչապետի կողմից։ Պատասխան ասես, դա արդեն արել ենք։ Կներ, բայց ուսանները հակոթային զենք են, չէ՞, դրանք նշանակություն չունեն, թե պարզապես իջի։ Եթե սավարտեմ, հետո հարցերը կտակ։ Ես եթե հարց, եթե պարզաբանման հարցեն, հետո կտակ։ Այդպես չէ, որ չեն ասել իրեն։ Ասա ձերք վերելու համար, ես ներկայ եմ եղել պլանավորման ժամանակ, ասեմ, որ Su-30-ները եւ ասան, երբ որ ես եղել եմ դեպարտամենտի պետ, գլխավոր շտաբպետ, դրանք վաճառողները աշխարի որ երկիր գնում են հյուրանոց, իրենք ֆայերում ի սպասում էին։
որպեսզի դավաճառեմ մեզ։ Զենքի վաճառքը այդպես է, որպեսզի դա բան չէ, այսինքն անընդհատ ամեն ձեւը պրպտում է, որ վաճառեն քեզ, ինչ որ բան։ Աշխարհի որ երկրի հյուրանոց գնացել եմ, հյուրանոցի ֆայում այդ մարդիկը սպասում է։ Ես հետո իմացա իմ մարշրուտը ով է տալիս։ Ես որտեղ եմ գտնում, որ իրենք հայտնին են այդտեղ, փորձեն ինձ համոզել, որ դա ձեր կերին։ Որտեղ 60-30-ները ինձ համոզել են 16 թվականից, որ անհրաժեշտ է ձեր կերած։ Ես դա մերժել եմ, հիմնավորել եմ երկրի նախագահին, ինչի դա մեզ պետք չի։ Եվ չի կար այսօրվա իշխանությունը հերքի, որ ինքը զենք ա ձեր կերել, չկարդալով Ռուսաստանի կառավարության որոշումը, որ զինամթերքը իրենց չեն վաճառելու։ Այն զինամթերքը ինչի համար, որ ձենք է բերել, որը գովազդում են, որ դա հակաօդային օդ հրթներ կարակարակի մինչև 130 կիլոմետր։ Ռուսաստանի կառավարության որոշմամբ արգելված է զինամթերքը երկրորդ երկրին վաճառել։ Եվ դրա համար մեր ստուդենտները այսօր գտնում են Մերիկում առանց զինամթերքի։ Այդ Չուկչայի վիճակում, հա, բան մի մասը կա, մյուսը չկա ու անպիտան։ Այդպես է ստացվել։ Ասաններն եւս կոլեգիա ժամանակ քննարկվել է։ Եվ ես ասել եմ, որ դա նպատակահարմար չէ։ Պետք է ձերբերվի նոր սպառազինությունը, որ նոր սերունդի պատերազմը լինելու։ Մենք ունենք պայմանագիր, լավ, տորի Ձե գումարները ծախսել եք, սույ եք հարել։ Այս տարվա գումարները դրեք տոր արեք։ Բա տորի պայմանագիրը երկար է տևում։ Չգիտեմ, տարբեր հիմնավորումներով սա արագ կարող ենք բերենք, մենք արագ փակենք։ Այդպիսի որոշում է եղել, եւ որը բոլոր դեպքերում ես պնդել եմ, որ դա սխալ է։ Եթե պիտի ձերբերի արդիական այսօր սպառազինություն։ Իմանալով, որ այսօր ասայի հրթիռ չեն արտադրում, ասայի զավչաշ չեն արտադրում, եթե փչանա չես կարա սարքես, սա է պատճառները եղել։ Այդպես չէ, որ իրանք դրա մասին տեղյակ չեն եղել, եւ իրենց չեն իշեցրել, որ դա սխալ է կարա։ Բայց արագ-արագ ինչ որ մի բան ձեռք բերենք, ասենք որ օդը փակել են։ Փակել են։ Մի դու կարծենք, ինչքան անօթաչուց չող սարքա խոցվել եւ ինչից է խոցվել։ Կամ շող սարքեր։ Սորք խոցվել է հրաձգային զենքից, խոցվել է իգլայեսից, խոցել է տորից։ Իսկեն պաշտպանված չի եղել։ Լսած է հրաձգային զենք։ Հարությունյանը հայտարարում է, օդը այլևս պաշտպանված է։ Ապրիլյանի ժամանակ պաշտպանված չի եղել, հիմա պաշտպանված է։ Պարոն գեներալ, սա նշանակում է, կամ տգետ են, կամ փող են աշխատել, կամ հանցագործ են։ Որտեղ ձեր ներկայացած փաստերից երեք բան այսօրվա իշխանությունը իդեմս վարչապետի է, երեք հատկանիշներն ա։ Ես այդպեսի իրավունք չունեմ։ Ես այդպեսի իրավունք չեմ վերապահում, բայց այն ինչ որ ասում եմ, ես այդ մասածների համար պատասխան եմ տալիս։ Եթե ունեք հարցեր, ավարտեց, եթե ես խնդրում եմ ներկայանալ նոր Նարինեիցիամբ Օլի Գասպարյանի գործողությունների ինչ-որ գնահատեք, նաև պարոն Տոնոյանի հետ կապված փաստաթղթեր հրապարակեցին։ Ես որևէ մեկի գնահատականը չեմ տա, որովհետև այդ իրավունքը չունեմ, առանձնապես Օնիկ Գասպարյանը այսօր զինված ուժերի գլխավոր շտաբի պետն է եւ շարունակում է իր գործունեությունը, եւ որևէ գնահատական այս պահի դուրսամ իրեն օգուտ չի բերելու, թե դրական, թե բացասական։ Ինքը գրագետ սպա է եւ իրեն գործով զբաղված է։ Իսկ փաստաթղթերի հետ կապված կներեք։ Որ փաստաթղթեր։ Դավիթ Տոնոյանի հետ կապված զենքի վաճառքը։ Դավիթ, ես հետա դատախազ չեմ, քնիչ չեմ, դες բաներ չգիտեմ։ Իհարկե ոչ, ես որտե՞ս պիտի դերերինը։ Հիմա նկատելի է, որ միտում կա վարչապետ փորձում է ամեն ինչ բարդել զինվորականների վրա, դա հաջողվել է ինձ թե ոչ։ Անդրանիկ Քոչարյանի ձեռը, այո։ Կարծում եմ դուք ասում եք պրոֆեսիոնալները պետք է խոսեն, բայց Անդրանիկ Քոչարյանը հաստատ պատմական ոգի շատ ունի։ Եմ ես
Հիմի ես եթե սկսեմ Անդրանիկ Քոչարյանի ասածները մեկնաբանել, կդառնամ այն ինչ որ ձեզ խնդրել եմ, որպեսզի չանեք, ես իրավունք չունեմ քաղաքական գործիչի մեկնաբանել։ Բացասական հետևանքների։ Պարոն գեներալ Կոնստանտինյան հրապարակորդը, համացանցում պատերազմի ընթացքում հյուրեր հրապարակվեցին, որ դուք վարչապետի տիկնոջը Աննա Հակոբյանին հորդորել եք չմիջամտել բարձրաստիճան զինծառայողների որոշումներին կամ քննարկումներին, ինչպես կմեկնաբանեք այս լուրերը, և դուք տեղափոխվել եք Երևան, արդյոք տեղաշարժի սահմանափակումներ ունեցել իշխանության կողմից։ Ուղղակի հավելում եմ, կար համացանցում տարածված նյութ, որ ձեզ ձեր ճակատով չեն թողել, հենց վարչապետի դիգինը չի թողել, որ դիզի գնաք այն տեղանք, որտեղ ուզում են, որ գործողությունները իրականացնեն։ Վերջի հարցի վերջին պատասխանեմ, որպեսզի ինձ չսիրողներին դա դուր գա, ես հարցել եմ այն ժամանակ, որ ունենամ ջոկատ։ Ես ունեցել եմ զինված ուժեր և ջոկատը ղեկավարել եմ և եղել եմ 27 տարեկան։ Այդ տարիքի մոտ արդեն անցել է և այդ ունակությունը ցավոք այլևս չունեմ ջոկատը ղեկավարելու։ Ջոկատը ղեկավարելը ինձ համար այս պահի դրությամբ զինված ուժերում անընդունելի է։ Երկրորդը, ես որի եմ մտադրություն չեմ ունեցել, որ է միտե գնամ, ինչ որ ջոկատ կամ զորամազ ղեկավար եմ, եթե ձեր ոչ էլ օպերացիա ղեկավար եմ, ես կանդրադառնամ, ու քանի որ այդ երկրորդ օպերացիա ղեկավարներ կա և անթույլատրել է, արգելվում է, և իմ Ղարաբաղում գտնվելու ժամանակ հիմնական գործառույթը այն է եղել, որպեսզի չզոհացնեմ ոչ զինվորական մարդկանց մուտքը հրամանատարական կետ և հրամանատարի գործունեությանը միջամտելը, իմ հիմնական գործառույթը նա է։ Ինչը տարածվել է նաև վարչապետի տիկին Աննա Հակոբյանի վրա։ Ես կանդրադառնամ, հարցի առաջ, ասի երկրորդ հարցին պատասխանեմ, առաջինին կպատասխանեմ, և ընդհանրապես ժամանակ առ ժամանակ է, որ բանակի հրամանատարը որոշում է կայացնում կամ որոշման նակայացման ժամանակ ուզում է ինչ-որ խնդրի շուրջ որոշում կայացնի, ես խոսում եմ, և ասպես էլ ասել եմ Հարությունյան ջալալ, նա ես խոսում եմ, դլուսի, բայց նայի երբեք իմ ասածը չանես, եթե իմ խոսածի մեջ կա միտք, որը դու կարաս իրագործես, վերցուրու, ես ինչ խոսում եմ, մոռանում եմ, որտեղ անթույլատրել է, որ է մեկին բանակի հրամանատարին ինչ որ կամ պարտադրելը, դա իրեն իրավունք, իրեն պարտականություն, ոչ թե իրավունք, դա իրեն պարտականություն դա, և ծանկացած այդպիսի գործառույթ, ոչ թե օգուտ է բերելու, այլ վնաս է բերելու, և հաջորդ իմ գործառույթը այդ մասով որ ես եղել եմ Արցախում, երբ որ հրամանատարը ղեկավար կազմից անտեղ աշխատում են 24 ժամ անընդհատ, ոչ այնպես ինչպես աստեղ հնչեցունում են, դա դժողքը, դժողքի մեջ մարդ կարող է ծնդի, և պարտադրում է որպես հրամանատարը հանգստանը, պարտադրում է, և այդ ընթացքում ես ով ուրախ ղեկավարում է, այդ ժամանակ կողքն եմ լինում, որպեսի ինչ-որ բանով օգնացնի, բանակի ղեկավարության մեջ միջամտելը անթույլատրել է, և նպատակս դա եղել, որպեսզի այդ չթույլատրել են միջամտել, և առաջին օրվանից ամեն ինչ արել են, որպեսզի այնտեղ մարդ չմտնեն, ամբողջությամբ չի հաջողվել ինձ, ընդ որում երկրի ղեկավարը 5-րդ օրը զանգել է բանակի հրամանատարին, ասեմ, որ դա առաջին զաղն է եղել, 5-րդ օրը, մինչև այդ չի զանգել բանակի հրամանատարին։ Ում է տեկ ապապահել։
Հայտնի է թե հայտնի չի։ Ի՞նչ։ Ում հետ է կապը պահի, թե հրամանատարի չի, ում հետ է կապը պահի։ Եզրակացուններն են, որով եզրակացուններով չեմ խոսելու։ Սավել Բաբայան։ Կամ նախագահ։ Լավ, անցնենք։ Եվ որ հրամայել այն արդեն տեղեկություն են հասցրել, որ ինքը բանակի հրամանատարական կետ տարբեր մարդ է մտնում, ինքը արգելել է, որ որևէ մեկը մտնի։ Այդ խորհրդակցության ընթացքում ահագին մարդիկ են եղել ներկա, այդ պահին էլի սահմանափակված եղել, որ գոնե կողքից մարդիկ օրեկան մեկ անգամ գնդան նախագահի գլխավորության, որպեսզի բանակի հրամանատարը անընդհատ չշեղեն գործերից։ Եվ այդ ընթացքում սելեկտորային հեռախոսով խորհրդակցությունը հասկացել վարչապետը, երբ որ հարցրել ովքեր են հրամանատարական կետում, Արցախի նախագահն ասել է, ոնց ոչ մեկը, ես դուրս եմ եկել, որպեսզի չստացի, որ երկրի նախագահ սուտը ասում, բայց հետո վերադարձել եմ, որտեղ երբ որ սահմանափակել եմ բոլորի մուտքը հրամանատարական կետ, ես Հարությունյան ազդիվ հարցրել եմ, Հարությունյան, եթե ես քեզ խանգարում եմ, ես գնամ, ես էլ չեմ ստեմ մնամ, ինքը սա չխնդրում եմ, մնաս։ Եվ այդ ընթացքում ես մեկ օրով եկել եմ Երևան, հետ վերադարձել, նաև այդ ժամանակ անհատել, որ ինչ-որ մի զինվորական միտք իր մոտ թողեք։ Եվ ես խնդրել եմ Օհանյան Սեյրանին, որպես ինքը մնա այդ գիշերը մի 10 ժամ բացակայել եմ, ընթացքում մնա բանակի հրամանատարի մոտ։ Այդ խորհրդակցության ժամանակ գեներալ Հարությունյանը վարչապետին խնդրել է, որ թույլատրե ես մնամ այնտեղ։ Վարչապետի պատասխանը հետևյալն է եղել։ Մենակ ինքը, ասել է այո, մենակ ինքը, ասել է իրեն թույլատրում է։ Մի վերադառնամ առաջին հարցին։ Ինչ է եղել տիկին Աննայի հետ։ Քանի որ արգելված է եղել կողմնակի մարդկաց մուտքը հրամանատարական կետ, ես բարձրացել եմ վերև ճաշելու հրամանատարական կետից։ Իջել եմ, տեսել եմ նստած է տիկին Աննան էկրանի առաջ, որտեղ երևում են մարտական գործողությունները, և կողքը կանգնած է Բաբայան Սամոն։ Բարևել եմ նստել սեղանի շուրջ, որտեղ այնտեղ ընդհանուր մեկ դիտաժամ մարդ, բոլորը շատ երկար ժամանակ լուսաբանում եք, դա հակառակորդի մուտքն էր դեպի Մադաղիս, երբ որ մեր զորքերը ջախջախում էին, և բավականին էֆեկտիվ են ջախջախել։ Տիկին Աննան նստած դիտարկում էր, որևէ գործի չէր խառնում, որևէ հարցի չէ, միջամտություններ չէր տալիս, դիտարկում էր ընդամենը ինչ է կատարում մարտի դաշտում։ Եվ որ դա ավարտվեց, ես մոտիկացա, խնդրեցի Տիկին Աննան, ասի Տիկին Աննան, այսպիսի տեսարժան բաներ չի լինելու, մնացած ուղղություններում ընթանում են մարտեր, նպատակահարմար է, որ դուք գնաք, որտեղ տղաները խոսում են, գոռում են, կարող է նաև հայհոյ են, կաշկանդում են ձեզնից։ Ասես լավ, մի 20 րոպե նստեց, գնաց, 4 ժամից հետո ինձ կանցեցին Երևան, եկա պաշտպանության նախարարի մոտ շատ մեծ ակնկալիքով, որ պիտի հետ դառնամ, նորից մի դրվակ պատմեմ, որպեսզի ամբողջականեն։ Ասինքս պատմել եմ, որ ամսի 30-ին ես եկել եմ վարչապետին զեկուցելու, չի ընդունելից, ես հետ եմ վերադարձա։ Ասա երևի արդեն հասկացել եմ, որ պիտի իրավիճակը հասկանան ինչ է։ Ուրախ, ուրախ, չգիտեմ, ոգևորված 4 ժամ հասնում եմ Երևան պաշտպանության նախարարի մոտ։ Բարև, գիտեմ, թե որ հարց կտա ինչ է իրավիճակը այնտեղ, ինձ հրամայել են, որպեսզի դուք այլևս չգնանք հանտեղ, չէ, դուք այլևս չպիտի գնանք հանտեղ, դրա համար չեք պարտվել, ոչ դրա համար, դաղավորը կապ չունի, ասում եմ պատճառիչն է, ասում է չգիտեմ, ով ասել վարչապետը, ասում մի հարցուն է, ինչի համար եք ինձ հանում հանտեղից, ես վեր եմ կենում, ասում է արգելել է ձեզ դե գնալու, ասում պատճառը հիմնավորեցեք, թե չէ այսպես չի ստացվել, ես կավարտեմ հետ։ Ես ուղղակի իմ հեռախոսի մեջ հիմիկա, եթե
Որը մեկը կարիք ունի, դա էստի միշտ։ Ուզում է ճշտի, վարչապետի հեռախոսի համարի մոտ կա։ Կարամ ցանկացողներին ցույց տամ, ինչ եմ գրել իրեն վրա։ Ну, карта. Ես նայեմ եմ երեք ջան, հաստատ գրածա համարնա։ Ну, սա իմ նամակագրությունը սա։ Ասա նամակագրությունը ինչ նպատակ ունի, մարդը դուք կարդացեք, ինչը ոչ, ոչ, որը նպատակ է։ Չեմ կարողանում մնալ աստեղ, ուղարկեք ինձ Արցախ։ Սիրտս պայթում է։ Անպատասխան ամնացել։ Չել բացել։ Ինչ որա։ Ես զանգում եմ Արայք Հարությունյանին, ասում ես ինձ կանչում եմ, ստա հաջորդ օրը վարչապետը գնում է դա։ Ասում վարչապետը ձեր մոտ, ասա իմ դրած նամակս կարդա։ Համարձակվես ձեր զանգին պատասխանել Արցախի նախագահ, որտեղ ես կամ չէտու այնքան սարսափած է, լավ է։ Ես եմ հիմի եմ խոսում, էլի եմ խոսելու, եմ բոլորին միշտ խոսելու եմ։ Եվ որը մեկին չի կարելի սխալի համար այսօր բան, չգիտեմ, ինչ որ բանի համար չազակցած, եթե այսօր այդ պաշտոնատարանձը երկրի ճակատագիրն է որոշում։ Բոլորս պիտի աշխատենք, որպեսզի աջակցենք, որպեսզի երկրի այս դժվարին վիճակից կարողանանք հանել։ Վարչապետին ներողություն, Արցախի նախագահին զանգում եմ, ասում, պարոն նախագահ, վարչապետը ձեր մոտ է, թող նամակս կարդա։ Եվ բացատրի, որ ինձ հետ ուղարկի Արցախ։ Ասես լավ, լավ, մի առ ժամանակից զանգես, ասես վաղը 11-ին քեզ կունթունի ու հետ կգաս Ղարաբաղ։ Ու ուրախացա։ Ժամը 10-ին զանգում եմ պրոտոկոլին, ասում եմ երբ կունթունի, ասես կզանգեմ։ Ես կզանգեմ։ Ժամը 4-ին նորից եմ զանգում, երբ կունթունի, ասես ես կզանգեմ։ Հաջորդ օրը 10-ին, 4-ին։ Այդպես 3 օր անընդհատ զանգում եմ, ես ձեզ կասեմ ժամը։ 4-րդ օրը ասում եմ, վարչապետը ձեզ չի ընդունելու։ Հասկացա։ Ես կորոնավիրուսի հետ կապված Արցախից ահագին մարդ կա մեր տանը մնացող։ Մեկը Ջերմաշյանը բարձրացել է, տարել եմ հիվանդանոց թոքերը նկարելու։ Ես այդ տիկինիս ասացի, քանի հասել եք ստե բեր մեկ էլ նկարվեն։ Նկարվեցիք այդ պահին զանգում է նախարարը, շտապ ներկած նախարություն վարչապետն է ուզում։ Գալիս եմ անտեղ, խորհրդակցությունը գնում, չեն թույլատրում մտնեմ ներս, ես իմացել եմ, թե ինչ-որ հարց եմ ուզում ճշտեմ, դրա համար ենք անչել։ Ինչ որ խորհրդակցությունն ավարտում է, վարչապետը նախարարը դուրս են գալիս, ինձ ասում է նախարարը, գնա Օնի Գասպարյանը քեզ կխնդիր կդնի։ Ու վիրավորական բառն ասել, բայց բոլոր դեպքերում դեղին չեմ տում, մտնում եմ Օնի Գասպարյանի մոտ, ասեմ ինչ է եղել, Սմաբաբայան Սամոն ասում է, որ դու գաս կոորդինացնես գործողությունը։ Ու սա ասում եմ զինվորականների համար, որ ձեզ համար կոորդինացնել նշանակում է ղեկավարել, ղեկավարման ձևի մեկն է, փոխգործակցության կազմակերպումը։ Ես ասացի, պարոն Գասպարյան, դա քո գործառույթն է։ Եվ աստեղ իմ վատ բնավորության համաձայն հիշեցրեցի իրենց, որ դուք 800 հոգի հաստիք ունես աստեղ։ Եվ դրա միջոցով պիտի փոխգործակցությունը կազմակերպես։ Եվ դա քո գործառույթն է։ Եվ երկրորդը, Բաբայան Սամոն, որ ասում է, ես չեմ ան։ Զուտ դրա համար չեմ ան։ Որտեւ ին վերամիրմուս Բաբայան Սամոն առանձնահատուկ։ Առանձնահատուկ է, դա իմ անձնականը սա։ Հարգանքով եմ վերաբերում իրեն անցած արածին, բայց պատերազմը ղեկավարել ասպային, դա իրեն խելքի գործը չի։ Իս երկրի ղեկավարը, որ ուզում եք իմանալ, ղեկավարել է Բաբայան Սամոյի միջոցով։ Մի քանի առաջարկություն երկրի նախագահի եւ Բաբայան Սամոյի, որը մտնում են բանակի հրամանատարի մոտ առաջարկություններով, ես ասաց, եթե անեք, ես դուրս եմ գալու այդ պրես ցենտրը, որտեղ լրատվական կենտրոն, ասեմ դուրս եմ գալու հայտարարեմ, որ այսպեսի գործը կան։ Իմ հանելու պատճառը, չգիտեմ ինչն է, Բաբայան Սամոյին չխանգարելը,
թե Տիկին Աննայի խնդրել է հրամանատարական կետից դուրս գալու։ Ես Սլավկայի պարիչկա էր, կարողա երկուսը միասին։ Ես այդպիսի իրավունքը չեմ վերաբերվում։ Սա է իրողություն։ Ինչ որը ասում եմ, ես եթե գնամ, գնում եմ Ղարաբաղ, բա կորոնավիրուսի թեստ հազնեմ։ Ժամը գիշերվա մեկին գնում եմ կորոնավիրուսի թեստ հազնում։ Առավոտ 7-ը պարտադրված վերցում։ Բերում, որ ես առողջ եմ։ Բայց քանի որ թոքերս նկարել եմ, թոքերս ուղարկում եմ հոսպիտալ, որտեղ իմ տվյալներս այնտեղը որ համեմատեն թոքերը։ Հասնում եմ Ղարաբաղ, 6 ժամից հետո զանգում են ինձ։ Դու երկ կողմանի թոքաբորբ ես, կորոնավիրուսային շուտ վերադաս քեզ բուժում ա պետք։ Չմնամ այնտեղ վարակեմ, նորից վերադառնում եմ Հայաստան։ Հաջորդ օրին զուգարկում են ինֆեկցիոն հիվանդանոց։ Գնում եմ ինֆեկցիոն հիվանդանոց մոտ, այդ նկարված փաստաթուղթը ձեռս, այդ դիսկը։ Նայում եմ մասնագետ, իմ նախկին ծառայողս է, մեր բանակի ինֆեկցիոնիստը, պաշտպանության բանակի, շատ լավ մասնագետ։ Նայում եմ, ասում հա պուշ չեն, քո մոտ ընդամենը 1% թոքաբորբ է, որը բուժման ենթակա չի։ Դու ասում ես բոլոր դեպքերում, քանի եկել ես, նորից նկարեմ քեզ։ Նորից նկարում եմ, տեսնում եմ, 1% թոքաբորբն էլ չունեմ։ Դա էլ է ներծծվել։ Գնում եմ նախարարի մոտ։ Ինչի եկից հետ կանչեցի։ Բա թոքաբորբ, ասում, չկա թոքաբորբ, բժիշկի գիտի, որ 1% թոքաբորբը չեմ բուժում։ Հիմա երևի դուք բոլորը գիտեք, մինչև 15%-ը չեմ բուժում։ Իսկ կորոնավիրուսի պայմաններում երևի բոլորը գիտեք։ Վերջ, մտնեմ հրամանատարական կետ, չեմ թողում, դու կորոնավիրուս ես, գնում եմ նորից թեստ հազնում, կորոնավիրուս ասում է, դա կարող է հաց կերած եղած ցուց չտվել, գնում եմ արյունս հազնում, այդ փաստաթղթերը բոլորը իմ մոտ է, կարամ ցուց տամ բոլորին, օրերով ժամերով, արյունս էլ եմ հազնում, որ ես կորոնավիրուս չեմ։ Ես գնալու եմ Ղարաբաղ, թողում եմ գնում Ղարաբաղ։ Եմ ինչև ամսի 28-ը լինում եմ Արցախում։ Ոտեղ իմ զեկուցագրի բովանդակությունը հենց դա է, որ ինձ զրկել են իմ պարտականությունների կատարման, կատարումով դրական ազդելու համար։ Միտում տեսնում եք այդ։ Դե պարզ այսքան փաստարկից հետո։ Ես գնահատականն չեմ կարա։ Կարող եմ հաստատ գրանը բալանս 7 տարի։ Ցավակցում եմ գրանը։ Ես հարցերը շատ-շատ են, իհարկե նախ շատ շնորհակալ եմ ձեզ, որ այսքան հարցերի պատասխանեցիք, այսքան ճակերտներ բացեցիք, չգիտեմ, սխալվելու իրավունքով ասեմ, միգուցե մի քիչ ավելի շուտ լինել, մի բան կանխեինք, չգիտեմ, բայց պարոն Հակոբյան, ինչպես եք կարողացել այս պարագայում 2.5 տարի շարունակ աշխատել այս իշխանության հետ, որը ոչ ձեր պրոֆեսիոնալ գեներալի մարտական ուղի այդպիսի փառավորության անցավ գեներալի խոսքը լսեց, 2.5 տարի անդհատ ականատես ենք մեր բոլոր հերոսների բարգավիճման, պատերազմի ժամանակ էլ ձեզ այդ մեկուսացնելու այս ճիգերին, ինչպես կարողացաք, հետո հաջորդ հարց ես, մտահոգություն ես, մյուս կողմից, որ բոլորը թողնում հեռանում եք, այդքան դուք 2.5 տարի շարունակ բարոյազրկել ենք շատ շատերին հեռացրել, դուք էլ ինքնակամ եք, կամ միգուցե ոչ ինքնակամ, չգիտեմ, թողնում հեռանում եք, արդյոք մտահոգություն չի առաջացնում, բայց մի թիս հողը պետք է պահպանվի։ Գայանա, ինչի մնացի, ինչու մնացի այդ ժամանական ընթացքում, իհարկե ես երբեք քաղաքական պաշտոնյա չեմ եղել, եւ եթե դուք ճանաչում եք, ես երբեք քաղաքական թիմի անդամ չեմ եղել, ոչ մի թիմի, քանի որ հարց տվել ես, որ մի պարտադրված եմ վարչապետի հիմնավորումը պատասխանել, եւ որ վարչապետին պաստավորել խնդրեն, որպեսզի հիմնավորի ինչի համար է հենց հեռացնում գլխավոր շտաբի պաշտոնից, ինքը ասաց, որ նախկին բոլոր ղեկավարներին որոշել են փոխել, դուք մտնում եք դրա մեջ, ուրիշ պատճառ չկա, իսկ դա բավարարել է, ես համաձայնվել եմ։
նախկին բոլոր ղեկավար առաջին դեմքերին վարչապետը որոշել է փոխել։ Ինչ որը, դա ինձ համար բավարար է եղել, որպեսզի ես չխանգարեմ, որտեղ իհարկե ես առաջին օրվանից հանդիպելուց նաև տեսել եմ, որ մեր տեսակետները հետ չհամակում։ Ինչի եմ մնացել։ Մնացել եմ զուտ նա համար, որպեսզի փորձեմ այս պաշտոնով ինչ որ բան օգուտ բերեմ, եթե չթողեմ։ Ասեմ, որոշակի հաջողություններ ունեմ։ Օրինակ Օնի Գասպարյանը պաշտպանության բանակի 5-րդ գումարտակները վորցրել է, առաջին օրը որ եկել է, հրամանով վերակառնել է այդ գումարտակները։ Իմիջիալոս, եթե գիտեք, 5-րդ պաշտպանական շրջանի ամենաթեժ մղող մարտերը այդ գումարտակներն են, ընդամենը 2 ամսվա ծառայած զինվորներ։ Եվ առաջին պաշտպանական շրջանի ամենից թեժ մարտեր մղող զինվորները հենց այդ նոր ձևավորված գումարտը։ Ինչ որ բան հաջողություններ ունեցել ենք, ինչ որ բան չենք թողել անել։ Բայց հիմա հեռանալու չէ պատմում, որ ավելի անհստահեր ձեռքերում եք թողում։ Հիմա անելիք չկա։ Ինչ եք անելու։ Ես գտնում եմ, որ այսօր անելիք չկա ընդհանրապես։ Մենք շատ բաթ, հա, շատ է վտանգված։ Արցախը կորցված է։ Իսկ Հայաստանը վտանգված։ Հայաստանը մտնում է Հայաստանի մեջ։ Այո։ Սեդա սպասմա, սեդա որ լրատվամ միջոցից ես։ Հա։ Հետ։ Խնդրեմ։ Սեդա որ այս։ Բանը կոպիան։ Հայտի փաստաթուղթ ստորագրելուց հետո պաշտպանության նախարար Դավիթ Տոնյանը հանրային հեռուստաընկերության եթերում հայտարարեց, որ մատակարարումների առումով մենք որոշակի շրջափակումների մեջ ենք եղել։ Կուզենայի այս մասին խոսել, որքանով է հայ-ռուսական փոխգործակցությունը ճիշտ գործել եւ անհրաժեշտ սին տեխնիկա հենց մատակարարվել մեզ հենց ռազմական գործողությունների ընթացքում, քանի որ շատ խոսվեց, որ մեր օդը անպաշտպան է եղել։ Եվ քանի որ դուք ձեր խոսքում կարևորեցիք կանոնավոր բանակը, կուզենայի խոսեք նաեւ Շուշիի օպերացիայի մասին, քանի որ այս մասով են տարակացություններ, կամ կողմ ասում է, որ այստեղ կանոնավոր բանակ եղել, ելի կողմ ասում է, որ կամավորներ են եղել, ի վերջո ըստ ձեր գնահատականների, որն է Շուշիի անկախ ներառում կարել է նաև իվերտո Շուշին արդեն գրաված է եղել, երբ որ ստորադրվել է պաշտպանությունը։ Ես չեմ ասել, որքան երկար հարցեր է ստացել, մի հարցի մինչե պատասխանեմ, յուսը մոռանալու եմ։ Խնդրեմ, որպեսզի նորից հետ կրկնես։ Առաջինը, ինչ վերաբերում է մատակարարներին, պաշտպանության նախարարը մի դառնալով, որ ես իրեն կոպտում եմ, բայց մեկը պիտի ասեմ, պիտի հասկանար ինքը որտեղ է գտնվում, ինչ պայմանագրեր կա, եւ ոչ միայն այսօր, այլ մինչեւ պատերազմը ռազմական մատակարարումները մենք բոլորը իրականացում ենք գախնի։ Եվ որը մի երկիր, մեր երկրի պայմանավորված շրջանակ, մեզ չեն թույլատրում զենք զինամթեր գնել։ Եթե պաշտպանության նախարարը մինչև այդ օր չի հասկացել, որ պատերազմի ժամանակ կրկնակի է դժվարանալու վերահսկողությունը ավելի մեծանալու մատակարարման համար, եւ պաշտպանության նախարարը պիտի հասկանա, որ պատերազմի համար նյութական միջոցները պիտի լինեն մեր պահպանեստերում, ոչ ուրիշ երկրի։ Եվ ուզում եմ ասել, որ պաշտպանության նախարարությունը որը դերակատարություն ունի մատակարարման հետ։ Այն մատակարարումները, որ իրականացվել է Հայաստան պատերազմի ժամանակ, իրականացել է մեր բարեկամ երկիրը, Ռուսաստանը։ Մեկ ուրիշ փակագծել կբացեմ։ Ամսի 30-ի դրությամբ մեր երկրի վարչապետը մինչև այդ չէր զանգել Ռուսաստանի դաշնության նախագահին։ Խնդրել աջակցություն։ Եվ Ռուսաստանի դաշնությունը ըստ ինձ իրականացրել է զուտ իր բարի կամեցողը։ Մեղքի զգացողություն չունենալու, ճիշտ եմ բառը այդ այդում, չգիտեմ։ Ասիկ որպես ինք հետագայում իրեն բատ չէ, իրեն խղճի հանդեմ։ Հետագայում ես չգիտեմ, բայց ամսի 30-ի դուրությամ երկրի վարչապետը չի զանգել Ռուսաստանի դաշնության նախագահին։ Հա։ Հոկտեմբերի 30-ին։ Հա, հոկտեմբերի 3-ին։ Հոկտեմբերի 3-ին, ասի, սխալ եմ ասել, սխալ, հոկտեմբերի 3-ին։ 30-ին, то есть, հոկտեմբերի 30-ին։
Ռոման Բալայանը ռետորիկ հարց տվեց, հա, արդյոք ճիշտ է ուրիշքան զենք, որ դու ցանկացել եք, ուզել եք ձեզ տվել են, իսկապես այդպես եղել, ինչ զենք, որ ուզել է Ռուսաստանը տրամադրել է այն առավելագույնը, ինչ հնարավոր է անել, մեր մեկ պիտի շնորհակալ լինենք, առավելագույնը, ինչ որ հնարավոր է, տվել է այն, որ մեր կյանքում չենք երազել, Շուշիի պահով, որտեղ անձամբ չեմ մասնակցել մարտական գործողությունները Շուշիի, որևէ բան չեմ կարող պատմել, ինչ եղել, դրա մասին Օհանյան Սերյանն այնտեղ եղել, ինքը կարող է մանրամասն մասին ներկայացնել. Բոլ լրատվամիջոցն է։ Ոչ։ Չեմ տերապետում իրավիճակ։ Բոլ լրատվամիջոցն է։ Քիչ առաջ նշեցիք, որ տորերի փոխարեն, այսինքն այն երկու դիվիզիոնի գնման փոխարեն գնվել է 30 գործարան։ Հիմա եթե այդ տորերը գնվեն դիվերչո, այսպես հետին թվով, մենք կարող ենք ասել, որ այս բայրակտարների եւ իսրայելական անօտաչուների այդ ակտիվությունը, որ բավականին կմեղմվե, եւ եթե կարելի է երկրորդ հարցը, հոկտեմբերի կեսերից տեղեկատվություն եղավ, որ Արցախ նաեւ զայրկա բուկ է տալու, դրանք եւս միջ են հեռահարության բավականին էֆեկտիվ, ինչպես մասնակցելներն ասում, միջոցներ են։ Եվ նաեւ ռադիոէլեկտրոնային պաշտպանության կրասուխա միջոցներից էին շատ գրում։ Դրանք կարողացել են ինչ որ կերպ այդ խնդիրը լուծել ձեր գնումը։ Ու առաջինը կրասուխա չի եկել, եկել է Պոլե 21, որը մոտ 4 օր բարյակթագների թռիչքը ամբողջ Արցախի տարածքում սահմանափակել է, բայց հակառակորդը կարողացել է շատ արագ դրներ գտնել, փոխել իրենց կառավարման համակարգը եւ 4-րդից հետո եւս այդ բարակտակները հանգիստ թռել են։ Բուկ դիվիզիոնը գիտեմ, որ պիտի գնար, բայց հասել է տեղ, թե չի հասել տեղյակ չեմ։ Բայց բուկ դիվիզիոնը դա բարակտակների անօթաչու թուչող սարքերի դեմ պայքարի միջոց չի։ Ինչ վերաբերում է, եթե երկու եւս դիվիզիոն ունենայինք, կփակեիք օդը ամբողջությամբ, թե չէ, այդպեսի հասկացողություն չկա, օդը ամբողջությամբ փակելը։ Այսօր Ամերիկայի օդը ամբողջությամբ փակ չի, ոչ էլ Իսրայելը, աշխարհի ամենազարգացած երկրները, դրա օրինակն է, չգիտեմ, Պալեստինում գարաժում պատրաստած հրթիրի արձակումը Իսրայելի վրա, այդպեսի հասկացողություն չկա, բացարձակ փակ, բայց այն մակարդակի, որը եղել է կենտրոնական շրջանում, եթե մենք ունենանք եւս երկու դիվիզիոն, մենք ամբողջությամբ աջ եւ ձախ թեղերը, որտեղ որ բաց է եղել, նաեւ հակառակորդի հարձակման, մխշման ուղղությունները մենք այդ է եղել, որ մեր այդ հատվածում տոր դիվիզիոններ չեք ունեցել, իսկ դա նախատեսված է եղել մեկը աջում, մեկը ձախում։ Բարակտարների մասին Հայաստանում շատ քչերը գիտեին, դրանց այսպես ասած դեբյուտը տեղի ունեցավ փետրվար մարտ ամսին Սիրիայում, Իդլիբում եւ նաեւ Լիբիայում։ Այդ ամիսներից հետո, այդ կրիմներից հետո, երբ որ հուլիսից հետո պարզ դարձավ, որ Թուրքիան այստեղ բավական մեծ միջոցներ կուտակի Ադրբեջանի ռազմական ղեկավարությունը, նաեւ դու ձեր քննարկումների հանդիպումների ժամանակ բարակտարների մասին խոսել եք, միջոցները, որոնք կարող են դրա դեմ առնել։ Դրա պատասխանը գլխավոր շտաբպետը տվել է եւ դա իրան իրավասությունն է։ Ավելացնելը որը բան չունի։ Քննարկում եղել են արդատարներին ջրամբարների խփելու թե ոչ, եթե այո, ապա ով է դեմ եղել դրան, թե նման հարց չի քննարկվել։ Եթե այդ հարվածները ներհնարավոր է, որ պատմության պատերազմի ընթացքը այլ կերպ կնա։ Զինված ուժերի գերման պլանի մեջ այդպիսի օբյեկտներ չկա։ Եվ դա ճիշտ է, որ չկա, որովհետև դա որևէ ազդեցություն չունի հակառակորդի ռազմական պոտենցիալի վրա։ Մեր օբյեկտները բոլորը եղել են ռազմական պոտենցիալ։ Պարոն գեներալ,
Բայց այդ բարյակարտը մենք չենք ունեցել, բայց միշտ ես ինքս դասական կյանքում ինչ հիշում եմ, մեր հպարտությունը մեր զինվորների ռազմական ոգին է, մարտական ոգին է եղել։ Ամենայն դեպս այդպես ենք միշտ մեր արդի մեջ տենց անցած, որ այդպես է։ Արայք Հարությունյանի եթերով ասեց, որ պարտվել ենք ահաների համար, որտեղ փախել են ամենաէլիտար ջոկատ, ազի անգամ փախել է։ Հիմա բարյազրկված է մեր բանակը։ Դա մեր բարյակարտն է, դա մեր ամեն ինչն է, չգիտեմ, միշտ մենք տենց ենք ընկալել, որ ինչ ունենք, ունենք ռազմական ոգի, բարեհոգեբանական բարձր ոգի ունենք, ինչ վիճակում է հիմա այդ ոգին։ Արայք Հարությունյանի մենակ մեկ հայտարարության, որ ազգային անվտանգության էլիտար ստորաբաժանումը ոնց է կոչվում։ Իրականությանը համապատասխանում է այդ իրողությունը, այն ինչ որ ինքը հայտարարում է, բայց հենց պրոբլեմը դրա մեջ է, երբ որ Արայք Հարությունյանը իրեն իրավունքը վերապահում, որևէ ստորաբաժանման խնդիր առաջադրի։ Առավել ևս, ազգային անվտանգության հատուկ ծառայության ստորաբաժանը ոնց է կոչվում, Ալֆան, իրեն պատրաստության մեջ չի մտնում խրամատում նստել մարդ վարել։ Իրենք եթե գնահ այդ Ալֆան նստել խրամատում մարդ վարել, ինքը ավելի վատ է լինելու, քան թե երկու ամիս ծառայած զինվորը։ Որտեղ իրենք չեն սովորում մարդ վարել խրամատի մեջ։ Իրենք պատրաստում են, չգիտեմ, ահաբեկիչների դեմ պայքար, շենք շինություններում, չգիտեմ, գաղտնի ծածուկ մարդ խփել։ Իրենց գործը չէ։ Եվ որոշակի այդպիսի ոստիկանության այդ կորուստները, չգիտեմ, տարբեր կարուստները, գիտեն թե մարդուն եթե հագցրել ես, զենք ես տվել, ինքը արդեն կորող, այդպես չի։ Եվ ես ուղղությամ վերադառնում եմ քո հարցին, ինչ է նշանակում ոգին։ Ոգին դա խոսքեր չէ։ Եվ գրադախտակին կամ չգիտեմ ինչ որ մի տեղ տարածը, դա ոգի չի։ Ոգին ձևավորվում է պատրաստության եւ հագեկվածության, ես պարազինության մեջ։ Զինվորը պիտի կարողանա հարմար համազգեստ ունենա, լավ զենք ունենա, գիշերային տեսանելիության սալ, չգիտեմ, ձեպլավիզր, բինոկլ, տարբեր ձևի զենքեր, եւ սրան վարժեցված։ Եվ այդ բոլորը կատարում է, զինվորը ունենում է ոգի։ Իսկ ասես ձեր մեր հայի ոգին բարձր է, մեկ գնալու եք ասպես, ինչ արագությամբ գնում են այնտեղ, այնուն արագությամբ, կրկնակի արագությամբ հետ են գնում։ Այս թեմայից մի փոքր բան, Նախճեվանի ուղությամբ ինչ է կատարվում և ինչ գործողություններ են կատարվում, ինչքանով է կապված դա Արտակ Դավթյանի քայլերի գործողությունների հետ, չգիտեմ ինչ կարող եք ասել։ Մենք դա ճիշտ ենք, բավականին մեծ տարածություն Նախճեվանի կողմից։ Այո, դեռևս 18 թվականի ապրիլ, մայիս ամիսներին եւ այն ժամանակ ես գտնում էի Արցախում եւ մեծ ինչ ասել է, մեծ մոտավորապես ինչ կարող։ Դու մեկ զիջել ենք բանի Պարուս Սևակի գյուղը, որն է Զանգակատուն հատվածում մոտավորապես հակառակ որդի առաջ աշարժել 6 կիլոմետր, բարելև այդ երեքը։ Մենք կորցրել եք բնագծեր Արինի հատվածում, ու տա բոլորը լուսաբանվել է, որոս վաղուցա ես այդ դրվագը հիշեցի, որ վարչապետին ասացի ինչ համար իրեն չի կարելի նշանակած բան։ Արտակ Դավթյանի մասին է եղել, ինքը եղել է հրամանատար, առավել ևս, որ ես իրեն հարցել եմ, ինքը այդ բոլորը թաքցրել է։ Գերագույն գլխավոր համալի, ես բանակ ես եղել եմ գլխավոր շտապետ, ես չեմ իմացել։ Անմիջև անձամբ չեմ գնացել այնտեղ։ Ավելի լավ։ Բանտում քիչ եմ եղել, մի քիչ եկել գնամ դնստ։ Դա որևէ սարսափից բան չի։ Բանտն էլ է մարդու համար։ Չիրարվել է, բայց չեմ ասել որտեղի վրա։
Խնդրում եմ սպառավակացություն հարցեր մի քտուեք մեկը, իսկ դա վիրավորում եք, եթե այդպիսի հարց եք տալիս։ Չէ, ջոկատը եկեք այդպիսի հարցերով ես մի ուղեք, որովհետև դա ինձ վիրավորում է։ Երկրորդը ինչով է զբաղվել, հարցնեք իրեն ինչով է զբաղվել, եւ ցանկացած մարդու ինքը ինչպես մտածում է, չի կարելի հեգնանքով վերաբերված։ Դա լավ բանի չի բերելու։ Եթե ես որևէ մեկին հեգնանքով եմ վերաբերում, դա ինձ պիտի նախատեք, եթե դա լավ բան չի բերում։ Հարցը առաջի մասն ասա։ Պլանի վերաբերյալ կա որոշում կայացնող, առաջարկություն ներկայացող եւ հաստատող։ Որոշման կայացման ընթացքում մի մասին ես անտեղյակ եմ եղել, որպեսզի միջամտեմ, այն մասին, որ ես տեղյակ եմ եղել, փորձել եմ միջամտեմ, մի մասով ստացվել է, մի մասով չի ստացվել։ Եվ ուզում եմ ասեմ, որ որոշում կայացրել է, որ հաստատել է նաև պատասխանատվությունը։ Պարոն գեներալ, կան զինվորականներ, որ պատրաստվում են առաջիկայում խոսել, եւ այն ձայնագրության մասին, որ խոսեցիք, այնտեղ շատ ականատեսներ են եղել, չգիտեմ, այդ ձայնագրությունը հրապարակվելու է։ Որևէ զինվորական, մեր զինված ուժերի անկան դաստիարակված կարգապահ զինվորականներ են, որևէ զինվորական հարցազրույց ձեզ չի տալու, եթե չզորացվի բանակից։ Եթե պետության դավաճանական քայլերի մասին է խոսում, հանցագործության մասին է խոսում, ի վերջո երկրորդ հանրապետությունը այսպես արդեն կորցրել ենք, այսինքն դրանից հետո ինչ պիտի լինի, որ խոսեն։ Դավաճանություն բառը ես ձեզ հետ չեմ կիսում, սխալ թույլ տալը, սխալների մեջ եթե կարանք որակեն, որ կա հանցակազմ, հետևանքը, եթե դրա մեջ կա հանցակազմ, չեմ կարա եւս գնահատական տամ։ Ես ասել եմ այն, ինչ որ կատարվել է, գնահատական տվողը կարծում եմ մեր գործը չի։ Մորո դեպքում ես այդպեսի գնահատական ես ձեզ։ Դու արդեն 20 հատ հարց ունես։ Չէ, բոլը։ Հարտակցանի նպատակահարմար է Սյունիկով։ Որոշողին հարցրեք։ Որպես զինվորական։ Չեմ գիտի, չգիտեմ ինչ քնթիրա կա, դա որտեւ քնթիրից չգիտեմ։ Արտակ Դավթյանը որպես իմանակ բավականին գրագետ սպա է։ Արտակ Դավթյանը ված սպա չի, գրագետ սպա է։ Մոտեցումների տարբերություն է, որ մարդ պատերազմը տեսնում է ուրիշ ձևի է տեսնում։ Մի դրա համար եմ ես ասում, բայց ինչ քնթիրա կատար, հանդիպել եմ իրեն այնտեղ, ինչ որ բաներով զբաղվում էր։ Մարինե, ինչ որ բաներ ես կոնտրակտ։ Բան ես հերանուսերազով չեմ, բայց խնդրում եմ հարցին պատասխանել։ Մենք պատրաստ ենք պատերազմի Սյունիքի եւ Տավուշի շրջանում։ Եթե մեր երկիրը պիտի մնա, մենք ամեն օր պիտի պատրաստվենք պատերազմի։ Եթե մեր երկիրը, ես դրա մեջ ես չեմ կասկածում, որ մենք մեր երկիրը ունենալ պահելու ենք։ Դրա համար այսօր ես ինչ որ ես ասում եմ, հենց ուղղված է դրա, որ հետագա քայլերը սխալ թույլ չտան։ Հետագա քայլերը չսխալվեն։ Մտածեն բանակի մասին, ոչ թե չգիտեմ։ Բայց իզորի են։ Մի մարդու մեկի վիրավորելը, որը առիթը ձեր կոլեգիան է, Արձուն Հովանեսյանին։ Մարդ, որը 30 օր ստում է։ Բայց դուք, մենք այստեղ արդեն, պարոն գեներալ, հասկանում ենք, որ մեծ սուտ է տարածվում։ Ես բունկերում եմ, ես չգիտեմ, թե ինչ է կա։ Վե 7-րդ, 8-րդ օրը։ Վերջ, մարդ ստում է եւ իրեն հրճակում է գիտությունների բանը, ինչա։ Այստեղ լսում են հերոսի կոչում տային, առաջարկում են։ Գիտությունների տեխնացումը ինչա։ Ամենաբարձր պաշտոնը զբաղեցել է զինված ուժերի մարդկոց հրամանատար, վաշտի հրամանատար։ Եվ այսօր վերլուծություններ է կատարում։ Եվ նշանակվել է, գիտեք, ինչ պաշտոնում է ինքը։ Ինքը բան չի։ Այսօր լրատվամիջոցը մամուլո խոստանք չի։ Մեր գեներալների կրթելու այդ ակադեմիայի ղեկավարը։ Հիմա ես ոչ չէ։ Այդ պաշտոնում է։
Բայց ասեց գնում եմ հենց վաղուց շարունակելու։ Որտեղ հայտարարում հարաբերական։ Պարոն գեներալ, մի հարց է, լե՞ք ուզում եմ։ Ապրիլյան հանձնաժողովի աշխատանքները այնպես էլ պատերազմի հանգարից չհրապարակվեց, բայց Ամրանի Քոչարյանը պատրաստվում է հրապարակել անգամ այն ռազմական գաղտնի պարունակողը։ Դա նորմալ է համարում եւ արդյոք կարիքը կա մի այսպիսի հանձնաժողովի այս պատերազմը քննելու նոր խնդիրները, որոնք դուք ասեցիք։ Բոլոր դեպքերը վերլուծություն պիտի կատարվի։ Երբ որ ստեղծում էր քնից հանձնաժողովը, ես այն ժամանակ ապարիլյան պատերազմին ասել եմ. Վերցրեք կա բանակի կատարած վերլուծություն, թվաց գնահատական, որոշակի ըստ իս որոշակի թերացումներ կա։ Վերցրեք դա հիմք այդ թերությունների շրջանակում, եթե ինչ-որ բան ձեզ համար անհասկանալի է, վերցրեք, հասկացեք, որտեղ դավադրություն չկա։ Չի ավարտում։ Դու կարաս գնաց, քո ոչ մի հարցել չեմ։ Քո ոչ մի հարցել չեմ պատասխան, բոլա։ Իմ վերջինած էս հարց չեմ տալու։ Հարցը պատասխան չի ավարտել պատասխանը։ Դավադրություն չփնտրել, որովհետև չեք ճարելու։ Այն ինչ որ հրապարակեն, ես վախենում եմ, որ այնտեղ նյութեր կլինեն, որ զինվորը գնահատական կտա գլխավոր շտաբպետի ճիշտ որոշումը կայացել, թե չէ։ Վախենում եմ դրանից, որովհետև հիմնական մարդիկ, ովքեր պիտի հարցակնվեին, ովքեր պատասխանատու են այդ որոշումների կայացման կամ բաստողումների համար, գլխավոր շտաբի վերլուծության մեջ դա կա, որովհետև ես 20 ժամ մասնակցել եմ այդ վերլուծությունը, մի քանի անգամ գնացել, եկել է, բոլոր այդ հարցերը շտկվել եւ ճշտվել։ Որը բան չի փոխելու, որովհետև ինքը արդեն իր էությունը գործնելու, որովհետև այս արհավիրքը, որ հասել է մեզ, նա ոչ ցունա լինելու դրա հետ։ Հիմա կա հանձնաժողովի կարիք այս պատերազմը քննելու եւ ինչ ֆորմատով պետք է լինի։ Գարցում եմ ռազմական կառույցը հիմնական ինքը պիտի վերլուծություն կատարի եւ ստեղծի համապատասխան հանձնաժողով, ուսումնասիրի եւ այդ ինչպես ապրիլյանի ժամանակ դա կատարվել, նաեւ այս պարագայում կկատարվի։ Պարոն գեներալ, եթե կարելի մենք երկու հատ ձեր քրոջ որդին Արմեն Գրիգորյանը, անվտանգության խորհրդի քարտուղարն է, եւ ռուսական կողմից բարբերաբար ազդակներ են ստանում, որ Հայաստանի կառավարությունը շատ են սորոսականները, իսկ Արմեն Գրիգորյանը համարում է այդ մարդկանցից մեկը։ Ձեր գնահատմամբ այս ընթացքում ինչպիսի ազդեցություն են ունեցել Հայաստանի կառավարման, ապա նաև պատերազմի ընթացքի վրա, եւ նաեւ մեկ հարց էլ կապված պատերազմը կանխելու հետ, գլխավոր շտաբի պետն ասաց, որ 4-րդ օրն է զեկուցել, որ մեր զինված ուժերը իզորու չեն այլևս գործողություններ կատարելու, եւ պետք է պատերազմն հապաղ դադարեցնել, հնարավորություն կա դադարեցնելու, եւ 25,000-ի փոխարեն շատ ավելի կյանքեր փրկելու, ինչպես հիմա ասում են վարչապետը։ Գլխավոր շտաբպետ այդ հարցի պատասխանելա իրականությանը համապատասխանում է եւ լրացուցիչ մեկնաբանության կարիք չկա։ Ինչ վերաբերում է Գրիգորյան Արմենին, ինքը չափահաս մարդ է, բավականին չափահաս է, ինքը նախկինում, երբ որ մենք ասում ենք, մեզ հաշվում են իշխանավոր, ինքը եղել է ընդդիմություն, որը ղեկավարել է մեկ թեկնածուի նախընտրական շտաբի պետն է եղել, ես այն ժամանակ չեմ կարողացել ազդել իրեն որոշումների վրա, ինքը շատ ինքնուրույն մարդ է եւ ասեմ, որ չեմ էլ փորձում, որտեղ ինքը չափահաս մարդ է եւ որը մեկի կարծիքը վրա չեմ փորձում ազդել, եւ նույնն էլ ինքն է կատարում, չի փորձում ազդել իմ որոշումների վրա, որտեղ որոշակի նմանություն ունենք ես ու ինքը, ուրիշներին չլսել։ Ինչ վերաբերում է ինքը, ինչպիսի մարդ է, դրա գնահատականը իրեն ղեկավարությունը կտա, ես որևէ ինքը իմ բարեկամս է եւ իրեն այդ բարեկամությունը մանում ու անելու է, եւ մեր հարաբերությունները սկսում եւ ավարտում է դրանով։ Իսկ որպես զինվորական չէ կարծում, թե հացել են նաեւ աշխատանքը։
Ուրեմն ինձին որակա չի։ Եվս երկու հարց երևի ավարտենք, հա, արդեն։ Որպես ղեկավար։ Խնդրեմ։ Պան Հակոբյան, հազար ներողություն, դուք լրագրողներին սևերի սպիտակների եք բաժանում, ես ինձ ոչ սև, ոչ սպիտակ եմ համարում, այդ իրավունքով մի բան հարցնեմ ձեզ։ Այն հավելին վստահ եք, որ Վլադիմիր Պուտինի հետ Նիկոլ Փաշինյանը մինչև ամսի 30-ը հեռախոսազրույց չի ունեցել, որտեղ պաշտոնական լրահոսում կա ամսի 27-ի և 29-ի մասին հեռախոսազրույցների մասին լուրեր։ Ուղղակի հայտարարեցիք հետաքրքիր, դուք տեղեկություն ունեք, որ չի եղել և կառավարության լրատվության կենտրոնը ստել է։ Ես մեկ անգամ հայտարարել եմ, ներողություն եմ խնդրում ձեզնից, ձեզնից ներողություն եմ խնդրում, ես գիտեմ, շատ ներողություն, հարգում եմ ձեզ, ընդունում եմ որպես լրագրող, բայց որպես լրատվամիջոց ասել եմ իմ սկզբունքը, որ գտնում եմ, որ ձեր լրատվամիջոցը գործանիչ գործունեությունը իրականացել ամբողջ գործընթացում Հայաստանի Հանրապետության, և դրա համար չեմ պատասխանելու հարցերին։ Ձեզ եմ շնորհակալ։ Մենք ավարտում ենք հարցը, երկու հարց ավարտում ենք։ Չգիտեմ ես, ճշտված չգիտեմ մոտավորապես, գիտեմ դրա համար չեմ ընչացի։ Այսօրվա իշխանությունը իզորը է այս իրավիճակում, այն ինչ որ ներկայացրեցիք այս իրավիճակից դուրս հանել։ Այդպիսի գնահատականներ ես… Դե հիմա արդեն դու քանի որ նախին… Կապ չունի, ես այդպիսի մասնագետ չեմ, որ այդպիսի գնահատականներ տամ, դա իմ այդպիսի ունակություններ չունեմ։ Ես ձեզ համար այն մարդը չեմ, որ փողոցում բռնեք և մեղ համ խոսումա ռազմական գործիչ, համ քաղաքական գործիչ, համ բժիշկա, համ ամեն ինչը, չի լինում արդյոք։ Ինչ որ բան վերականգնելու շանս հնարավորություն մենք ունենք։ Ոչ մի շանս երբեք վերջնական չի, ամեն ինչի շանս կա։